Նոյեմբերի 23-ին ճանապարհային ոստիկանությունում տեղի ունեցավ աշխատանքային խորհրդակցություն, որը վարում էր ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատար Արման Սարգսյանը։ Ողջունելով ներկաներին, Արման Սարգսյանը խոսեց ճանապարհային ոստիկանության ծառայության մասին։ Նա նշեց, որ ճանապարհային ոստիկանը պետք է լավ իմանա իր իրավունքներն ու պարտականությունները, քաղաքացիների հետ շփումներում լինի գրագետ ու բարեհամբույր, նաև վճռական իրավախախտներ հայտնաբերելիս։ Ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատարը կարևորեց ճանապարհային ոստիկանության ու ոստիկանության մյուս ստորաբաժանումների սերտ համագործակցությունը և մատնանշեց դեպքեր ու հանցագործություններ, որոնք բացահայտվել են այդ համագործակցության շնորհիվ։ Արման Սարգսյանն անդրադարձավ նաև ճանապարհային ոստիկանությունում կոռուպցիայի և արատավոր երևույթների խնդրին և նշեց, որ օրինախախտները հայտնաբերվում և ենթարկվում են պատասխանատվության։ Ծառայողական պարտականությունները բարեխիղճ կատարելու համար ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատարի հրամանով ճանապարհային ոստիկանության մի խումբ ծառայողներ պարգևատրվեցին մեդալով, կրծքանշաններով ու պատվոգրերով։ Խորհրդակցության ավարտին Արման Սարգսյանը շրջեց ճանապարհային ոստիկանությունում ծանոթացավ խախտումների արձանագրման և օպերատիվ կառավարման կենտրոնների աշխատանքին։ Ոստիկանության Մասիսի բաժնի քրեական հետախույզները ծավալուն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերել, որ Արարատի մարզի Արևաբույր համայնքի նախկին և ներկայիս ղեկավարներն ըստ ձեռք բերված նախնական տվյալների օգտագործելով պաշտոնյական դիրքը 2011-2019 թվականը Արևաբույրի համայնքապետարանում պահակ են ձևակերպել համայնքի ներկայիս ղեկավարի կնոջը, որը չի ներկայացել աշխատանքի։ Պահակի պարտականությունները կատարել է ներկայիս համայնքի ղեկավարի պապը, որը ստացել է աշխատավարձ և ստորագրել է համայնքապետի կնոջ փոխարեն պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող Հաճախելիության Մատյանում։ Բացի այդ, համայնքի նախկին ղեկավարը 2011-ից մինչև 2015 թվականները 3 անգամ կազմել և սոցիալական աջակցության տարածքային գործակալությունը ներկայացրել կեղծ տեղեկանքներ, իբր ներկայիս համայնքապետի կինը Արևաբույրի համայնքապետանի աշխատակից է և գտնվում է երեխայի խնամքի արձակուրդում։ Հիշալ կեղծ տեղեկանքների հիման վրա ներկայիս համայնքապետի կինը քննության այս պահին հայտ տվյալներով հաշվարվել է սոցիալական աջակցության տարածքային գործակալության միջև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստ համակարգում և 3 երեխաներից յուրաքանչյուրի համար ստացել ինչպես ծննդոգնության միանվագ, այնպես էլ 2 տարի յուրաքանչյուր ամսվա համար նախատեսված գումարները։ Ըստ նախնական տվյալների արդյունքում Արևաբույր համայնքի նախկին և ներկայիս ղեկավարները չարաշահելով պաշտոնյական լիազորությունները կեղծ աշխատանքային ստաժ ձևակերպելու, ինչպես և համայնքապետարանի դրամական միջոցները հափշտակելու նպատակով կազմել և ստորագրել են ներկայիս համայնքապետի կնոջն աշխատանքի ընդունելու, արձակուրդ տրամադրելու, աշխատավարձ դուրս գրելու համար կեղծ փաստաթղթեր։ Արևույթ հանցագործությունների արդիվ հարուցվել է քրեական գործ, ձեռնարկվում են միջոցառումներ բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի նոյեմբերի 22-ից 25-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 142 դեպք, որոնցից 21-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 38, խարդախության 19, մարմնական վնասվածք հասցնելու 16, ծեծի 8, թմրամիջոցի հայտնաբերման և սպառնալիքի 5-ական, յուրացման կամ վատնման ու ապօրինի ծառահատման 4-ական, գույքի դիտավորությամբ ոչնչացման 3, հանձի առևանգման, բնակարանային գողության, խուլիգանության, պաշտոնյական լիազորությունների չարաշահման և ազատությունից ապօրինի զրկելու 2-ական, կաշառակերության, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության, դատական ակտը չկատարելու, մշակումն արգելված թմրանյութեր պարունակող բույսեր ապօրինի ցանելու կամ աճեցնելու, ահաբեկչության մասին սուտ հաղորդում տալու, թմրանյութի իրացման, ակնհայտ հանցավոր ճանապարհով գույքի ձեռքբերման, ապօրինի ձեռնարկատիրության և ջրերն աղտոտելու 1-ական դեպք։ Հայտնաբերվել մեկան հետ կորած 9 հետախուզվող կամավոր ներկայացել է 7-ը, գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 17, պետական հասարակական ունեցվածքի գողության 2, բնակարանային գողության և ճանապարհատրանսպորտային պատահարի 1-ական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 41 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ զոհվել է, 53-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։
Նոյեմբերի 19-ին ոստիկանության Մաշտոցի բաժնում հաղորդում ստացվեց, որ գողացել են Նազարբեկյան փողոցի շենքերից մեկի բակում կայանված Opel Magnish-ի ավտոմեքենան։ Բաժնի քրեական հետախույզներն օրեր տևած օպերատիվ միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ ձեռք բերեցին, որ մեքենան գողացել է Երևանի բնակիչ 32-ամյա մի տղամարդ։ Տարված բացատրական աշխատանքի շնորհիվ կասկածվողը ներկայացավ ոստիկանության Մաշտոցի բաժին ու խոստովանական բացատրություն տվեց։ Հետագա միջոցառումներով ոստիկանության ծառայողները Արմավիրի մարզում հայտնաբերեցին գողացված մեքենան, որն արդեն մասնատված էր։ Տուժողին պատճառված վնասի չափն ու դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Նոյեմբերի 22-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի 6-րդ բաժանմունքի աշխատակիցների պրոֆեսիոնալ գործողությունների արդյունքում անձնական ունեցվածքի գողության հերթական դեպքը բացահայտվեց։ Ժամը 19:30-ի սահմաններում քրեական հետախույզները Տիգրան Մեծի Պողոտայից գողություն կատարելու կասկածանքով ոստիկանության կենտրոնական բաժին բերման ենթարկեցին Վանաձոր քաղաքի 42-ամյա մի բնակչի։ Պարզվեց, որ նա րոպեներ առաջ Տիգրան Մեծի Պողոտայում մի կնոջ բաճկոնից գաղտնի հափշտակել է նրա Ջայն հեռախոսը։ Դուժողից ընդունվել է հաղորդում, բերման ենթարկված տղամարդը տվել է խոստովանական բացատրություն։ Գողոնը հայտնաբերվել է, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ոստիկանության Զվարթնոց օդանավականի գծային բաժնի ծառայողներն իրացնելով ստացված օպերատիվ տվյալները նոյեմբերի 21-ին ժամը 15-ի սահմաններում հայտնաբերելու բերման են ենթարկել օտարերկրյա քաղաքացի 37-ամյա մի տղամարդու։ Նա 2018 թվականի փետրվարից Բելգիայի թագավորության Ինտերպոլի կողմից հետախուզվում էր ապորինի միգրացիայի կազմակերպման մեղադրանքով խափանման միջոցը կալանք։ Բերման ենթարկվածը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Նրա հայտնաբերման տեղեկությունը փոխանցվել է Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրո։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 92-ամյա Վարդան Բաղդասարյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Շենգավիթի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102-010-42-02-02 հեռախոսահամարներով։ Նոյեմբերի 18-ից 24-ը ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողներն ուժեղացված ծառայություն են իրականացրել մայրաքաղաքում՝ պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 206 մեքենա, որոնցից 25-ի վարորդները եղել են ալկոհոլի ազդեցության տակ, մյուսների վարորդները կամ չեն ունեցել համապատասխան փաստաթղթեր կամ թույլ են տվել ճանապարհային երթևեկության կանոնների կոպիտ խախտումներ, վտանգելով երթևեկության այլ մասնակիցների կյանքն ու առողջությունը։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է նաև արջևի հողմա ապակու լուսաթափանցելության չափի խախտմամբ շահագործվող 87 մեքենա, 45-ի վարորդները խախտումը վերացրել են տեղում պոկելով դիմապակու թաղանթը։ Նույն ժամանակահատվածում մարզերում ուժեղացված ծառայություն են իրականացրել ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի ծառայողները, որոնք պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել 93 մեքենա, 64-ի վարորդները եղել են ոչ սթափ վիճակում, բացի այդ հայտնաբերվել է առանց համարանիշերի շահագործվող 8, առանց ԱՊԱ պայմանագրի 94, թաղանթապատված դիմապակի 89 տրանսպորտային միջոց, 42 վարորդ տուգանվել է երթևեկելիս մեքենայից տարբեր իրեր և առարկաներ փողոց նետելու համար։ Ճանապարհային ոստիկանության ուժեղացված ծառայությունները շարունակական են։